Արցախի հանրային եթերում օդրատվական հիմնական թողարկումն է բարի երեկո, կարևորի մասին մի քանի տողով։ Հայ-ադրբեջանական սահմանին հերթական միջադեպն է գրանցվել, հայկական կողմում տուժածներ չկան։ Աշխատանքային այցով Երևանում է Արցախի նախագահը Արայիկ Հարությունյանը մի շարք հանդիպումներ է ունեցել ՀՀ բարձրաստիճան ղեկավարության հետ։ Պետական նախարարը հանդիպել է քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ, կառավարություն քաղաքացիական հարաբերություններում համագործակցության փորձից անհամեմատ մեծ է չօգտագործված ներուժը, համոզված են երկու տեկ։ Զգալի ռեսուրս կա, որ մենք չենք կարողանում ուղղորդել, պետք է հստակ ծրագրեր ներկայացնենք։ Թուրքիայում հրդեհների վերջը չի երևում, տեղայնացված օջախների փոխարեն ծագում են նոր հրդեհներ։ Երկու արծաթ և երկու բրոնզ մեկ տարով հետաձգված օլիմպիական խաղերից Հայաստանի հավաքականի ձեռքբերումն է։ Վերջին բրոնզե մեդալը նվաճվել է այսօր։ Նախ հայ-ադրբեջանական սահմանում տիրող իրավիճակի մասին ժամը 18-ի դրությամբ իրադրություն հայ-ադրբեջանական սահմանի երասի հատվածում այսօր կեսօրին ադրբեջանական կողմի իրականացրած սադրանքից հետո կայունացել է հակառակորդի կրակահերթերից միջդիրքային տարածքում բռնկված հրդեհը մարել։ Հայկական կողմից տուժածներ չկան, հայտնում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը։ Հիշեցնեմ, որ այսօր ժամը 12:10-ի սահմաններում ադրբեջանական զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր տրամաչափի իրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ-ադրբեջանական սահմանի երասխի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղղությամբ, ինչի հետևանքով նաև հրդեհվել է միջդիրքային հատվածի խոտածած կույտը։ Հայկական կողմն իրականացրել է հակազդման և հակառակորդի կրակը լրացնելու գործողություններ։ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարությունը նաև պարզաբանում է տարածել ոսկեպարում ռուսին ծառայողների առկայության փաստի արթիվ Տավուշի մարզում, մասնավորապես ոսկեպար համայնքում ռուսին ծառայողների գտնվելու մասին լրատվամիջոցներով շրջանառվող տեղեկության վերաբերյալ հայտնում ենք, որ նշված տարածքում տեղակայվել են ռուս սահմանապահներ, իսկ շին աշխատանքները իրականացվում են սահմանապահների թիկունքային ապահովման շինությունների կառուցման նպատակով։ Տվյալ գործընթացն իրականացվում է հայ-ռուսական համագործակցության շրջանակում, ասված է Պաշտպանության նախարարության տարածած հաղորդագրության մեջ։ Վարանդայի շրջանում այսօր իրականացված որոնողական աշխատանքները ավարտվել են, ապարդյուն զոհված ծառայողների կամ քաղաքացիական անձանց աճյուն կամ մասունք չի հայտնաբերվել, որոնումների առաջիկա ուղղությունների և դրանց արդյունքում և դրանց արդյունքների մասին պետական ծառայությունը կտրամադրի հավելյալ տեղեկություն։ Հիշեցնենք, որ զինադադարից հետո Արցախի գրավյալ տարածքներում իրականացված որոնողափրկարարական աշխատանքների արդյունքում հայտնաբերվել և տարհանվել է ընդհանուր 1631 աճյուն։ Աշխատանքային այցով Երևանում են նախագահը Արայիկ Հարությունյանի և Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ այսօր Երևանում Հայաստանի Հանրապետության ու Արցախի Հանրապետության կառավարությունների անդամների մասնակցությամբ քննարկվել են Արցախի տնտեսական զարգացման հեռանկարներն ու համատեղ իրականացվելիք ծրագրերը։ Նախագահ Հարությունյանը նշել է, որ հետպատերազմյան իրավիճակում միանշանակ հաջողվել է Հայաստանի կառավարության հատկացրած ռեսուրսների հաշվին Արցախում պահպանել կայուն սոցիալական վիճակ։ Արայիկ Հարությունյանի խոսքով 2021 թվականի պետական բյուջեի նախագծով սեփական մուտքերը պլանավորվել է 16-ից 17 միլիարդ դրամ, բայց միանշանակ անցնելու է 30 միլիարդ դրամի ցուցանիշը։ Դա հիմնականում Կաշենի հանքավայրի աշխատանքները վերականգնելու շնորհիվ, զուգահեռ նոր հնարավորություններ են ուրվագծվում էներգետիկ ոլորտում։ Գետավանի 17.6 մեգավատանոց ՀԵԿ-ի կառուցմանը հաջորդելու է Սարսանգ Մատաղիս հատվածում մինչև 25 մեգավատ զորությամբ ՀԵԿ-ի կառուցումը։ Հայաստանի Հանրապետության և Արցախի Հանրապետության կառավարությունների անդամների մասնակցությամբ Երևանում տեղի է ունեցել հանդիպում։ Նախագահ Հարությունյանը վարչապետ Փաշինյանի հետ քննարկել է Արցախի տնտեսական զարգացման հեռանկարներն ու համատեղ իրականացվելիք ծրագրերը։ Արցախյան երրորդ պատերազմից հետո հայկական երկու հանրապետությունների օրակարգն էականորեն փոխվել է։ Առաջնային խնդիրներից մեկը Արցախում բնականոն կյանքի վերականգնումն է դարձել։ Հանդիպման ժամանակ նման համոզմունք է հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարության ղեկավարը։ Նաև Արցախի նախագահի հետ աշխատանքային հանդիպումներում այդ թեման ավելի հաճախ ենք քննարկում, որ զուտ աջակցության ծրագրերը պետք է կարողանալ վերակերպել, վերափոխել զարգացման ծրագրերի, որպեսզի առաջինը մենք հարցը Արցախի բնականոն կյանքի վերականգնումը վերաձևակերպենք և դարձնենք Արցախի տնտեսության բնականոն զարգացման հունը վերականգնելը, և ես ուրախ եմ, որ մենք այս ուղղությամբ արդեն կոնկրետ անելիքներ ենք նշմարում։
Արցախում մինչ այս պահը Հայաստանի կառավարության հետկացրած միջոցների հաշվին հնարավոր է եղած սոցիալական կայուն վիճակ պահպանել։ Իր խոսքում նշել է նախագահ Հարությունյանն ու հավելել. Անկախ տեղահանված բնակչության թվականակից երկրում սուրբ խնդիրներ չեն եղել։ Առ այսօր օրակարգում շարունակում է բնակարանային հարցը մնալ։ Սոցիալական առումով հասարակական քաղաքականությունը Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից լուծել են այդ խնդիրները, զուգահեռ մենք որոշակի տնտեսական պրոյեկտներ կարողացել ենք իրականացնել, բայց այն, որ տնտեսությունը շատ ավելի մեծ ռեսուրսների ներարկման խնդիր ունի, պանով վարչապետ, մենք պետք է դա գիտակցենք բոլոր ուղղություններում, այգեգործություն, այսինքն գյուղատնտեսություն, էներգետիկա, այն ավանդական ճյուղերը մեր, որոնց շնորհիվ Արցախի տնտեսությունը զարգանում էր, մեծ կորուստներ են ունեցել։ Երկրի ղեկավարը համոզմունք է հայտնել, որ սոցիալական աջակցության ծրագրերից աշխատանքի ապահովման տնտեսության վերականգնման նպատակով անցում պետք է կատարել տնտեսական կոնկրետ ծրագրերի։ Մտածածն իրականություն դարձնելու համար Երևանում արդեն որոշակի պայմանավորվածություններ են ձեռք բերվել։ Պաշտպանության և անվտանգության ոլորտի թեմաներն Արայիկ Հարությունյանը քննարկել է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նորանշանակ նախարար Արշակ Կարապետյանի հետ ունեցած հանդիպման ժամանակ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության համալիրում։ Նախագահի խոսքով ստեղծված իրավիճակը հաղթահարելու համար բոլոր ջանքերը մեկտեղել է պետք։ Ավելի վաղ նախագահ Արայիկ Հարությունյանը հանդիպել էր Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Այս մասին Facebook-յան էջում կատարած գրառմամբ հայտնել է առաջին նախագահի մամուլի խոսնակ Արման Մուսինյանը։ Շուրջ 1.5 ժամ տևած զրույցի ընթացքում շոշափվել են Արցախում հրատապ լուծումներ պահանջող սոցիալական բնույթի բնակարանաշինության աշխատատեղերի ստեղծման, Հայաստանում ապաստանած արցախցիների վերադարձի, Հայաստանի կողմից նշված հարցերում կատարվող և անհրաժեշտ այլ աջակցության առնչվող հարցեր։ Facebook-յան էջում գրել է Արման Մուսինյանը։ Արմինե Պետրոսյան, Օրլարատվական։ Այսօր Արցախի Հանրապետության նախագահի նախաձեռնությամբ ազգային ժողովը գումարել է արտահերթ նստաշրջան, որը վարում էր ազգային ժողովի նախագահ Արթուր Թոմասյանը։ Ընդունվել է մի շարք վարչական իրավախախտումների համար կիրառված ուժերի համաներման մասին օրենքը։ Մի շարք օրենքներում կատարված փոփոխությունների նպատակը Արցախում բարեգործական ծրագրերի իրականացմանը նպաստելը և տնտեսական կյանքի աշխուժացման համար նպաստավոր պայմանների ստեղծումն է։ Խորհրդարանն այսօր ընդունել է նաև զինվորական ծառայության և զինծառայողի կարգավիճակի մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին օրինագիծը։ Արտահերթ նստաշրջանը խորհրդարանը գումարել է Հանրապետության նախագահի նախաձեռնությամբ։ Մասնակցել է 27 պատգամավոր, օրակարգում 5 հարցեր։ Օրակարգային հարցերը սահմանված ժամկետներում քննարկվել են խորհրդարանի գլխադասային հանձնաժողովներում և համապատասխան եզրակացություններով այսօր պատրաստ ենք դրանք արտահերթ նստաշրջանում ներկայացնելու։ Մի շարք վարչական իրավախախտումների համար կիրառված ուժերի համաներման մասին օրենքի նախագծով գործադիրն առաջարկել է վերանայել ոստիկանության բնագավառում վարչական իրավախախտումների համար ուժերի չափը։ Պատճառը քաղաքացիների սոցիալական վիճակն է հետպատերազմյան շրջանում, ոստիկանապետի հիմնավորումն է։ Օրենքի նախագծով առաջարկվում է վարչական իրավախախտում կատարած անձանց միջև նախագիծն ազգային ժողովը ուղարկելու օրը ներառյալ ազատել վարչական իրավախախտումների վերաբերյալ ՕՍ-գրքի 224-րդ հոդվածի առաջին մասով Արցախի Հանրապետության ոստիկանության կողմից քննության ենթակա վարչական իրավախախտումների վերաբերյալ գործերով վարչական իրավախախտում կատարելու համար վարչական ակտով նշանակված տուգանքի գումարը կամ դրա վճարված մասը վճարելու պարտականությունից և տրանսպորտային միջոց վարելու հատուկ իրավունքից զրկված ձևով նշանակված ուժերից, ինչպես նաև կատարողական գործողությունների կատարման ծախսերը վճարելու պատասխանատվությունից։ Նախագծի ընդունման արդյունքում վարչական իրավախախտումների վերաբերյալ ՕՍ-գրքի համապատասխան հոդվածներով նախատեսված իրավախախտումներ կատարած անձին կազատվեն պատասխանատվությունից։ 27 կողմձայնով ազգային ժողովը կողմ է քվեարկել օրենքի նախագծին։ Կողմ 27 դեմ չկա, ձեռնպահ չկա, որոշումն ընդունված է։ Քաղաքացիների վճարունակության պայմանավորված կադաստրի և պետական գույքի կառավարման կոմիտեն ազգային ժողովի քննարկմանն է ներկայացել պետական տուրքի մասին օրենքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Առաջարկվում է նվազեցնել պետական գրանցման և միասնական տեղեկանքի համար սահմանված վճարների չափը։ Օրենսդրական նախաձեռնությունը խորհրդարանն ընդունել է միաձայն։ Օրենքի 15-րդ հոդվածի 31-րդ կետում առաջարկում են փոփոխություններ հանրային լար շրջանակների միջին եկամուտների և բնակելի նշանակության անշարգույքի պետական գրանցման համար նախատեսված պետական տուրքի վճարների ընդունելի հարաբերակցությունն ապահելու նպատակով։ Բնակարանների, անհատական բնակելի տների, բնակելի կառուցապատման հողամասերի, միավորների նկատմամբ իրավունքների պետական գրանցման համար նախատեսված պետական տուրքի նվազագույն
30.000 դրամի փոխարեն առաջարկում է 10.000 դրամ։ Նույն գույքերի եւ դրանց նկատմամբ գրանցված իրավունքների եւ սահմանափակումների վերաբերյալ միասնական անտեղեկանք տրամադրելու համար նախատեսված պետական տուրքի նվազագույն 10.000 դրամի փոխարեն առաջարկում է 5.000 դրամ։ Լրացնելով ավելացված արժեքի հարկի մասին օրենքը, աշխատանքի սոցիալական եւ միգրացիայի հարցերի նախարարությունն առաջարկել է բարեգործական որակել Հայաստան համահայկական հիմնադրամի աշխատանքները, ազատելով ավելացված արժեքի հարկից։ Առաջարկում է ավելացված արժեքի հարկի մասին Արցախի հանրապետության օրենքով սահմանել, որ Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցների հաշվին ապրանքների մատակարարումը եւ ծառայությունների մատուցումը, այդ թվում աշխատանքների կատարումը ազատում է ավելացված արժեքի հարկից։ Նույն հարկատեսակից ազատելու առաջարկով է հանդես եկել էկոնոմիկայի եւ գյուղատնտեսության նախարարը։ Այս դեպքում ավելացված արժեքի հարկ չեն մուծելու երկրից արտադրանք արտահանողները։ Օրինագիծն ընդունվել է 27 կողմձայնով։ Նախագծի ընդունումը հնարավորություն կընձեռի էականորեն նվազեցնել ահատարածքից արտահանում իրականացնող կազմակերպությունների հարկային դերը եւ հետեւաբար կապահովի երկրից արտահանման ծավալների վրա դրական անդրադարձ։ Զինվորական ծառայության եւ զինծառայողի կարգավիճակի մասին օրենքի լրամշակված տարբերակով այսուհետև մարտական գործողությունների մասնակցի կարգավիճակի տրման հարցը կքննի ոչ թե միջգերատեսչական, այլ հանրապետական հանձնաժողովը, որի որոշումն իմպերատիվ բնույթի է։ Օրենքի նախագծի ընդունման արդյունքում այլևս հանրապետական հանձնաժողովի կողմից տրվող տեղեկանքը պարտադիր հիմք կդառնա Արցախի հանրապետության պաշտպանությանը մասնակցած անձանց մարտական գործողությունների մասնակցի կարգավիճակ տալու հարցում եւ կկարգավորվեն մարտական գործողություններին քաղաքացիների մասնակցությանն առնչվող տարաբնույթ այլ հարցեր։ 27 կողմձայնով ազգային ժողովը կողմ է քվեարկել օրենքի նախագծին։ Ընդմիջումից հետո ազգային ժողովը երկրորդ ընթերցմամբ քննարկել է մի շարք վարչական իրավախախտումների համար կիրառված ուժերի համաներման մասին օրենքի նախագիծը։ Այն կրկին արժանացել է խորհրդարանի հավանությանը արդեն երկրորդ ընթերցմամբ։ Նարեկ Սահակյան, Օր լրատվական։ Օրն ակտիվ է անցել Հայաստանի Հանրապետության նորընտիր խորհրդարանում։ ՀՀ խորհրդարանը երրորդ անգամ քվեարկության արդյունքում Հայաստան խմբակցության ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանին ընտրեց Արշփող նախագահի պաշտոնում։ Քվեարկությանը մասնակցել է 103 պատգամավոր, կողմեր քվեարկել 64 պատգամավոր, դեմ 37 անվավեր ճանաչվել, 2 քվեաթերթիկ։ Հիշեցնենք, որ Իշխան Սաղաթելյանի թեկնածությունն առաջադրվել էր արդեն երրորդ անգամ, առաջին երկու անգամ ընտրության քվեարկությունների արդյունքներով բավարար ձայներ չէին հավաքվել։ Հաջորդիվ սկսվել է խորհրդարանական հանձնաժողովների ձևավորման գործընթացը։ Այսօր տեղի ունեցել Հայաստանի Հանրապետության կառավարության հերթական նիստը, որը վարել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը կառավարությունն ըստ էության ձևավորվածը, չի նշանակված միայն արտաքին գործերի նախարարը։ Առաջիկայում պետք է կազմի կառավարության ծրագիր և ծրագրի իրականացման միջոցառումների գործողությունների ցանկը։ Արցախի պետական նախարարն այսօր հանդիպել է քաղաքացիական հասարակության ներկայացուցիչների հետ կառավարություն քաղաքասարակություն հարաբերություններում համագործակցության փորձից անհամեմատ մեծ է, չօգտագործված ներուժ համոզված են երկուստեք։ Հանդիպան նպատակը այդ առումով դրական տեղաշարժի հիմքեր ապահովելն է, որոշ առաջարկներ հնչել են հանդիպան ընթացքում, որոշ նախաձեռնություններ անունսավորվել։ Ասենք, որոշ տեղեկատվական անվտանգության հետ պետական նախարար Արտակ Բեգլարյանն այս անգամ հանդիպում է ունեցել քաղաքասարակության հետ։ Նա կարևորել է բարձրաստիճան պաշտոնյաների անմիջական, բաց և թափանցիկ հանդիպումները հասարակության ներկայացուցիչների հետ, ընդգծելով, որ պետության կայացման գործում իր ուրույն և կարևոր դերն ունի քաղաքասարակությունը։ Պետական ծրագրերում քաղաքասարակության ներգրավվածությունը պետնախարարը բավարար չի համարում, գտնում է, որ այս հարցում կառավարությունը անելիք ունի։ Այս մասով կուզեի մենք շահագրգեռ քննարկում ունենանք, հասկանանք, թե ինչպես օգտագործենք եղած պոտենցիալը և ինչպես զարգացնենք նաև եղած պոտենցիալը, որպեսզի մենք կարողանանք ավելի ներառական, ավելի արդյունավետ գործընթացներ իրականացնել քաղաքացիական հասարակության հետ համատեղ։ Ըստ պետական նախարարի, քննարկումներից հետո նախատեսվում է պետության կողմից տրվող դրամաշնորհների տրամադրման կարգը փոփոխել և դարձնել ավելի արդյունավետ և մրցունակ։ Ես հասկանում եմ, որ բավականին շատ դժվարություններ առ այսօր եղել են բնականաբար նաև արդյունավետ ծրագրեր։ Հասկանում եմ, որ կան նաև սպեցիֆիկ գործոններ, հանգամանքներ, որոնք պետք է հաշվի առնենք, բայց այս բոլորը մենք ներառական գործընթացով առաջիկա ամիսներին պետք է որոշենք, որպեսզի հաջորդ տարվա սկզբին արդեն բարեփոխված համակարգով մենք կարողանանք դրամաշնորհները տրամադրել։
Նույնը վերաբերվում է կրթության եւ գիտության ոլորտում տրամադրվող դրամաշնորներին։ Այս հարցում մեծ կարևորություն են ունենալու քաղաքացիական ներգրավվածությունը, կարծիքները եւ առաջարկները։ Պետական նախարարի գնահատմամբ քաղաքացիականությունը пассив է Սփյուռքի միջազգային հայաստանյան ռեսուրսները ոչ բավարար օգտագործելու հարցում։ Տարբեր պատճառներ կան, մեկը իրազեկվածությունն է իհարկե, երկրորդը նաեւ կարողությունների պակասն է։ Քաղաքացիական հասարակության ներկայացուցիչ իմանան, թե ինչպես որ հնարավորությունից պետք է օգտվեն, ինչպես գտնեն այդ հնարավորությունները, ինչպես դիմեն, ծրագիր ինչպես մշակեն, մրցունակ ծրագիր, որպեսզի կարողանակ դրսից ռեսուրսներ ներգրավել։ Արտակ Բեգլարյանը նշել է, որ հատկապես պատերազմից հետո նոր հնարավորություններ են բացվել հայկական եւ միջազգային կազմակերպությունների կողմից հումանիտար եւ զարգացման ծրագրերի մասով։ Զգալի ռեսուրս կա, որ մենք չենք կարողանում ուղղորդել, այդ թվում կառավարությունը, քանի որ մեր գործընկերների հետ առաջնահերթորեն հայկական կազմակերպությունների հետ քննարկումների ընթացքում պետք է հստակ ծրագրեր ներկայացնենք, ոչ թե գաղափարներ, այլ մշակված ծրագրեր, որոնք իրենք կքննարկեն եւ կֆինանսավորեն կամ պետական մարմիններին կամ հասարակական կազմակերպություններին։ Նոր ծրագրերի մասին տեղեկացրել է պետական նախարարը։ Արտակ Բեգլարյանը նաև տեղեկացրել է հանդիպման մասնակիցներին, որ առաջիկայում նախատեսում է կազմակերպել քաղաքացիական համաժողով, որի շրջանակներում կքննարկվեն Արցախի զարգացման մի շարք ծրագրեր։ Հանդիպման երկրորդ հատվածում մասնակիցները հանդես են եկել տարապնույթ հարցերով եւ առաջարկներով։ Բարի Սամարացի ընկերության ներկայացուցիչ Բորիս Բալայանն օրինակ առաջարկել է ստեղծել բազա, որտեղ բաց եւ թափանցիկ ձևով հստակ ներկայացված կլինի տվյալ կազմակերպության գործունեությունը։ Պետնախարարը խոստացել է, որ նման ձևաչափ Փող հանդիպումները պարբերական բնույթ են կրելու։ Վեհանուշով Սեփյան, Դավիթ Բաբայան, Օր Լարատվական։ Այսօր Արցախի Հանրապետության արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը հեռախոսազրույց է ունեցել Մերձդնեստրի Մոլդովական Հանրապետության արտաքին գործերի նախարար Վիտալի Իգնատյևի հետ։ Այդ մասին հայտնում են արտգործնախարարությունից։ Նախարարները քննարկել են երկու երկրների միջև արկա կապերին, արտաքին քաղաքական գերատեսչությունների համագործակցությանը, տարածաշրջանային գործընթացներին առնչվող հարցեր։ Երկուստեք ընդգծվել է փոխգործակցության հետագա ընդլայնման ու խորացման, փոխադարձ հետաքրքրություններ ներկայացնող հարցերի շուրջ պարբերական քննարկումների կազմակերպման անհրաժեշտությունը։ Դատախազությունը հայտարարություն է տարածել կապված Ադրբեջանի շարունակվող մեդիա տերրորի հետ։ Արցախի Հանրապետության դատախազությունը Martin Mix Media ընկերության տնօրենի կողմից հաղորդում էր ստացել այն մասին, որ Արցախի տարածքում անհայտ աղբյուրից խլացվում են տվյալ ընկերության կողմից օրինական հիմունքներով օգտագործվող ռադիոհաճախականությունները։ Հաղորդման հիման վրա հրացվել է քրական գործ, որի շրջանակում իրականացված նախաքննության ընթացքում համապատասխան մասնագիտական հիմնարկի մասնագետների կողմից FM ռադիո Տիրույթի մի շարք հաճախականությունների չափագրման արդյունքում կազմված եզրակացության համաձայն 87-ից 100 MHz FM Տիրույթում առկա է 3 վայրկյան և 7 վայրկյան պարբերականությամբ կրկնվող ազդանշան, որը ստացվում է Ասկերանի շրջանի ուղղությունից ադրբեջանական կողմից, ինչը խլացնում է տեղական հաճախականությունները, այդպիսով խոչընդոտելով դրանց անխափան գործարկմանը։ Քրական գործի նախաքննությամբ հաստատվել է նաև, որ վերոհիշյալ խափանող ազդանշանը գործարկվում է նոր հաճախականությամբ նաև այն դեպքում, երբ Արցախում համապատասխան ռադիոհաճախականության օգտագործողի կողմից կատարվում է հաճախականության ալիքի փոփոխություն։ Վերոգրյալը հիմք է տալիս արցանագրելու, որ ադրբեջանական կողմը նման միջոցներով միտումն է, որ փորձում է խոչընդոտել Արցախում հասարակության տեղեկացված լինելու իրավունքի իրացման ասվածը դատախազության հաղորդագրության մեջ։ Նշված քրեական գործով պարզված հանգամանքների մասին հաղորդվել են ինչպես Արցախի Հանրապետության իրավասու մարմիններին, այնպես էլ Արցախի Հանրապետությունում ռուսական խաղաղապահ զորքերի հրամանատարներին։ Երեք գլխավոր դատախազ Գուրգեն Ներսիսյանը այցելել է Շուշիի շրջանի Հինշեն համայն գյուղական կյանքի սովորական առօրյան վերականգնելուն խոչընդոտող միակ պատճառը բնակիչները համարել են գյուղից ոչ հեռու տեղակայված ադրբեջանական հնակետից մշտապես ակնկալվող վտանգը։ Գյուղացիների պնդմամբ նրանք նույնիսկ ականատես են եղել հիշյալ հնակետում ծառայություն իրականացնող ադրբեջանական զինվորականների կողմից գյուղի տարածքից խոշոր եղջերավոր անասունների հափշտակության դեպքերի։ Գլխավոր դատախազը ներկաներին տեղեկացրել է, որ հենակետի հետ կապված հարցով արդեն գրություն է ուղարկել Արցախում ռուսական խաղաղապահ զորքերի հրամանատարին,
խնդրելով ադրբեջանական կողմի հետ քննարկել այդ հարցը։ Իսկ վաղը գլխավոր դատախազ Գուրգեն Ներսյանը կայցելի Մարտունու շրջանի Բերթաշեն, Աշան, Նորշան, Հացի, Ավդուր և Մյուրիշեն համայնքներ այցելության շրջանակում նախատեսվում են հանդիպումներ համայնքների ղեկավարների և բնակիչների հետ։ Այցելությունը համայնքներ կազմակերպի վերոհիշյալ հաջորդականության, որը կմեկնարկի առավոտյան ժամը 10-ից։ Թուրքիայում հրդեհների վերջը չի երևում, տեղայնացված օջախների փոխարեն ծագում են նոր հրդեհներ, այս ամենին զուգահեռ աճում է դժգոհությունը, արդյոք հրդեհների դեմ արդյունավետ է պայքարում կառավարությունը, հնչում է նաև Էրդողանի համար ավելի վտանգավոր հարցեր։ Թուրքիայում աճում է ինչպես տեղայնացված, մարված, այնպես էլ նոր հրդեհների օջախների թիվը։ Օգոստոսի 6-ի դրությամբ անտառային հրդեհների դեմ համար պայքարից հետո հրշեջների և կամավորների ջանքերով տեղայնացվել է հրդեհի 208 օջախներից 196-ը։ Ինչպես հայտնել է Թուրքիայի գյուղատնտեսության և անտառատնտեսության նախարար Բեքիր Պեկդեմիրլին, հուլիսի 28-ից սկսած ընդհանուր առմամբ հրդեհները բռնկվել են 44 նահանգում։ Կրակի դեմ լայնածավալ պայքարը շարունակվում է նահանգներից 6-ում՝ Անտալիայում, Մուղլայում, Ադանայում, Այդինում, Սպարտայում և Դենիզլիում։ Միլիաս քաղաքի քաղաքապետ Մուհամեդ Թոքատի հայտարարության համաձայն կրակը մոտեցել է Յենիքյոյի ջերմակայնին, որը գտնվում է արդեն տարհանված Գյուրջեգիզ միկրոշրջանում։ Հրշեջները բոլոր ուժերով փորձում են թույլ չտալ, որ կրակը հասնի էլեկտրակայանին։ Լեհաստանի նախագահ Աջեյ Դուդան Թվիթերի իր էջում գրել է, որ իր երկիրը օգնություն կցուցաբերի Թուրքիային։ Ուկրաինան նույնպես միացել է և Սպարտա քաղաք է ուղարկել 5 բազմաֆունկցիոնալ արդիականացված ուղաթիր 40 հոգանոց անձնակազմով։ Թվիթերում Թուրքիայի բնակիչները գործարկել են Help Turkey hashtag-ը։ Դրա օգնությամբ օգտատերերը քննադատում են անտառային հրդեհների դեմ պայքարում իշխանությունների անարդյունավետ քաղաքականությունը։ Հանրապետության գլխավոր դատախազությունը քրեական գործ է հարուցել և սկսել է այդ ակցիայի հետաքննությունը։ Կառավարության կարծիքով ակցիայի մասնակիցները ցանկանում են խուճապի մատնել հասարակությունը և ոչնչացնել պետությունը։ Մասնավորապես ակցիայի մասնակիցները գտնում են, որ պետությունը չի օգտագործում կրակի մարման անհրաժեշտ միջոցները։ Ոչ մեկ գործի մեջ չի տեսել ամֆիբիա ինքնաթիռների նավատորմը, գրում են օգտատերերը։ Իշխանությունները պատասխանել են, որ տեխնիկան շատ հին է, Թուրքիայի նախագահն էլ հաստատել է, ինքնաթիռները շահագործելու համար պիտանի չեն։ Բացի այդ, պաշտոնյանները հայտարարել են, որ տվյալ օգտատերերը նախկինում ապատեղեկատվություն էին տարածում ու աջակցում մահաբեկչական կազմակերպություններին։ Աղետի պաշտոնական պատճառը անոմալ շոքն է, կա նաև տեսակետ, որ պատահարները առաջացել են անպատասխանատու հանգստացողների մեղքով։ Բացի այդ, ահաբեկիչների կողմից անտառները հրկիզելու վարկած կա, որը չի բացառում երկրի նախագահը։ Նման հիմնավորմամբ օգոստոսի 6-ին ձերբակալել են ևս 6 կասկածյալի։ Իսկ ահա Ադրբեջանի Ախսու շրջանի Գագալի համայնքի մոտ լեռնային տեղանքում բռնկված հրդեհը հաջողվել է տեղայնացնել։ Այժմ շարունակվում են հրդեհաշի ջման աշխատանքները։ Նինա Հայրապետյան, Օր լրատվական։ Ճապոնիայի բնակիչներն այսօր 1 րոպե լռությամբ հարկել են 76 տարի առաջ ԱՄՆ-ի կողմից իրականացված Հիրոսիմայի ատոմային ռմբակոծության զոհերի հիշատակը։ Հիշատակի արարողությունը տեղի է ունենում քաղաքի կենտրոնում գտնվող խաղաղության այգում։ Ամբողջ երկրում 1 րոպե լռություն հայտարարվել է տեղական ժամանակով 8:15-ին 1945 թվականի օգոստոսի 6-ին ռումբի պայթյունի ճիշտ պահին։ Ավանդաբար այն հաշվում է զանգերի հարվածներով։ Ատոմային ռումբի պայթյունից մեկ օրում տարբեր գնահատականներով զոհվել է 70-ից 100 հազար մարդ։ Հայաստանի բռնցքամարտի հավաքականի առաջատար Հովհաննես Բաչկովը, որ արդեն իսկ ապահովել էր օլիմպիական բրոնզե մեդալը, կիսաեզրափակչում մրցեց աշխարհի առաջնության փոխ-չեմպիոն պանամերիկյան խաղերի արծաթե մեդալակիր Դեյվիս Քեշոուի հետ։ Տոկիոյի Կոկ-Կան-Արենայում կայացած կիսաեզրափակիչ մենամարտում Բաչկովը զիջեց և դարձավ բրոնզե մեդալակիր։ Այսօր հայ մարզիկներն ավարտեցին ելույթները օլիմպիական խաղերում։ Ընդհանուր հաշվով Հայաստանը 32-րդ ամառային օլիմպիական խաղերում նվաճել էր 4 մեդալ։ Ծանրորդ Սիմոն Մարտիրոսյանը և հունահռոմեական ոչի ըմբիշ Արթուր Ալեքսանյանը նվաճել են արծաթե մեդալներ, իսկ մարմնամարզիկ Արթուր Դավթյանը և բռնցքամարտիկ Հովհաննես Բաչկովը բրոնզե մեդալներ։ Հայաստանը Տոկիոյի օլիմպիական խաղերի մասնակցում էր 17 մարզիկով օգոստոսի 7-ի դրությամբ։ Հայաստանը օլիմպիական խաղերի մեդալների ոչ պաշտոնական հաշվարկում 66-րդն է։ Տոկիոյի ամառային օլիմպիական խաղերը կավարտվեն օգոստոսի 8-ին։
Արդիական է մնում կորոնավիրուսի թեման, 3 կատարվել է 32 թեստավորում, որի արդյունքում Արցախում կորոնավիրուսային հիվանդության 2 դեպք է գրանցվել, այս պահին ստացիոնար բուժում է ստանում 13 վարակակիր, COVID-19-ի դեմ պատվաստումները իրականացվում է Հանրապետական բժշկական կենտրոնի ամբուլատոր պոլիկլինիկական բաժանմունքում, Արևիկ բուժմիավորումում և շրջանային բուժմիավորումներում։ Հայաստանի Հանրապետությունում կորոնավիրուսով վարակվածների օրական դեպքերի թիվը դանդաղ, բայց աճում է կառավարության նիստին տեղեկացրեց Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը, նրա խոսքով Հայաստանում գրանցվել է 25 դելտա շտամի և 5 բրիտանական շտամի առկայություն, վարակի նոր ալիքի սպանալիքը հիմնավորվում է նոր ուսումնական տարվա մոտեցող մեկնարկով, ԵԼԿՀ առողջապահության նախարարը համարում է պատվաստումների թվի ակտիվացումը։ Իսկ հա Իտալիայում ավելի լավատես են Հայաստանում, Իտալիայի դեսպանությունը օգոստոսի 9-ից վերսկսում է ընդունել բոլոր տեսակի վիզաների հայտերը։ Իտալիայի կառավարությունը կորոնավիրուսի համավարակով պայմանավորված 2020 թվականի հոկտեմբերից ի թիվս այլ երկրների արգելել էր Հայաստանին ժամանող անձանց մուտքը Իտալիա։ Այսօրվա համար նախատեսել ենք այսքանը, շնորհակալություն, որ մեզ հետ եք, բարի գիշեր։